Հարգելի տոներ, եւս 7 մասնակից այսօր կներկայանան ձեզ, Գեղեցիկ Մարուկյանը առաջինն է նրանցից, Գեղեցիկն ասմունքելու է, ինչ կլսենք? Սիլվա Կապուտիկյանի մտորումներ ճանապարհի կեսին բանաստեղծություն. Ոչ, իմ ժողովուրդ, դու պիտի ապրես. Դու պիտի առնես վերեժը տանհուն, պիտի խաղաղես հոգին քոխարով, բայց ոչ արյան դեմ կոչելով արյուն և մահի դիմաց մասեր մանելով. Ոչ, իմ լուսավոր, դու որ այն պահին, երբ ընկած էիր տմարդ հարվածից, երբ թվում էր, թե աչքերդ մոտին էլ չեմ պարզելու թույնից ու մաղձից, քո մեջ ուժ գտար պայծառ նայելու մարդկանց, ազգերին, զարթնող աշխարին, դու որ մեծերիդ մահը քո հոգում դրսուքերի մեջ չարենց ծնեցիր, ու ողջակից ող սիրտդ նետեցիր պայծառ գալիքի լույսին շողշողում, որ այդ լույսերում զտված, նորոգված, նորի ժայթքեցիր եղեգան փողից. Ոչ, ուրիշ է քո հատուցման ուղին, քո կյանքին ուրիշ ճամփա է տրված. Դու պիտի վրեժ առնես ապրելով, ապրելով համար, հազարապատիկ, ավերումի դեմ քո ստեղծելով, ավերվանի դեմ քո երևանով, աքսորների դեմ խուլ անապատից նորից տուն դարձող քո քարավանով. Դու պիտի ապրես այսպես սրանով, հայոց արցունք աչքերունքի տեղակ, սարեսար փրված սև սուքի տեղակ, հախոր անկենսահոր ցիրտը տուն թանող քո քոչարիով. Դու պիտի ապրես այսպես սրանով, պատմության երթում անդուլ հանապաս առաջինների շարքում քայլելով, պատմության հանդեպ երեսդ միշտ պարս քո ողջեությամբ նորին փարվելով, քո հավատալով, քո մաքարելով. Ոչ, իմ ժողովուրդ, այս երկնքի տակ քոին երակին չկա սպարում, իսկ բարակ մի թել հյուսվածքում քո տակ, եթե ապրում եմ, քեզնով եմ ապրում. Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մոտիկացիա ունեմ ինչպես է։ Այս գեղեցիկը, իսկականից գեղեցիկ է, հարգելի հյուրեր, մենք մի քիչ պարապել ենք գեղեցիկի հետ և ինքը այսօր կարողացել է կայանալ, փաստորեն ձայնը դողում էր, կարողացել է հաղթահարել, ապրի ինքը և ադամանդ է։ Շնորհավորում եմ աշխարհ։